Western Armenia TV եթերում ենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր տարեվերջյան ամփոփիչ զրույց կունենանք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ողջուներ բոլորին, ես եմ շնորհակալ։ Պարոն Աբրահամյան, ի՞նչ կարևորագույն իրադարձություններ կառանձնացնեք, որ կատարվեցին 2022 թվականին Արևմտյան Հայաստանում, և ի՞նչ ուղերձ կհղեք 2023 թվականին ընդառաջ։ Ընդվելով ազգային և միջազգային հետևյալ անգամարտներուն վրա, մեր հայրենիքի դեմ կատարված սարսափելի դիմացը մեր պետական համակարգի կայության, մեր հայրենիքի Թուրքիո կողմեն բռնագրված ըլլալը և Արցախի տարածքին այսօր չհայտարարված պատերազմի կարգավիճակի ազդեցությունը մեր ազգի քոլության, Արևմտյան Հայաստանի հայ ազգի դեմ կատարված ցեղասպանության և իր որպես հայ ապրելու իրավունքի ճշտողականության շարունակականության այն աստիճան, մեր հայրենակիցներում աշխարհի չորս կողմե ծրված ըլլալում, գուզեմ, որ վստահ լինեք, մեր թիրքերը նոր են, այս դարի բարձ են և պինդ։ Հայ ազգի միասնականությամբ այս բոլոր անցակազմությունները կունենան և կստանան ամարժեք պատասխանը աշվի առնելով, որ մենք սկսել ենք արդեն դատական աշխատանքները Ադրբեջանի դեմ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ընդունված է ամեն տարի, թույլ տվեք ինձ, որ հայ ազգին և մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ աջողություն, գամբ և գրով, հանուն մեր հիրավունքներուն և հայրենադիրության, բանջադիրության խնդիրի արտարացի դուծման, իմքը ընդունելով այն փաստը, որ մենք բնիկ ազգ ենք, մեր հայրենիքի, նաև այդպիսի պաստել։ Ունվարի 11-ին նշեցինք ռուսական ժամանակիրի 104-րդ ամյակը, որով ճանչվեցավ Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անոր անկախության անցնելը։ Ունվարի 19-ին նշեցինք Արևմտյան Հայաստանի հանրապետության անկախության 102-րդ ամյակը, ունվարի 31-ին, և շատ կարևոր է, ուղարկեցինք մագում մեր իրավաբանական պատետը, որը այդ ժամանակից ինտեգրվել է մագի գայքում։ Փետրվար 1-ին հայկական լեգիոնի ստեղծման հիշատակ հայ կամավորներում, որ ինքնան պատվով դաշտին վրա։ Այստեղ կնամ նշեմ, որ այդ թիմադրության հոգին կշահոնագվե մինչև այսօրս։ Փետրվար 4-ին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 11-րդ տարեդարձը։ Փետրվար 22-ին նշեցինք առաջին համաշխարհային պատերազմի ավարտի և Վերսայի խաղաղության համաժողովի 100-րդ ամյակը։ Փետրվար 25-ին զորավար Անդրանիկ Օզանյան ծնունդյան օրն Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ ստորագրեց և հրամանագրեց դուն օրենքը, որը կներկայացվի սահմանադրական խորհրդին։ Մարտի 21-ին նշեցինք Արևմտյան Հայաստանի հայոց նոր տարին մասնավորապես ամբողջ հայության համար։ Մարտի 25-ին դեղի ունեցավ հայերու դեմ իրագործված ցեղասպանության զոհերու հիշատակի հոգեգոչում 107-րդ տարեդարձին։ Ապրիլ 24-ին հիշատակեցինք 1894-ին մինչև 1923 թվականի ես, այստեղ պետք է միշտ հիշեցնենք մեր հայության, որ ցեղասպանությունը չի կատարվեցավ մենակ 1915-ի, Արևմտյան Հայաստանի գրաված դարասներեն ներս բնիկ հայ ժողովրդին դեմ իրագործված ցեղասպանություն թրքական 3 աջողտական կառավարությունների կողմից։ Ապրիլ 27-ին ողջունեցինք
Բոլոր բեդությունները, որը ճանաչել են հայերի դեմ կատարված ցեղասպանություն, ձիզերակաբերդու, մայիս 11-ին նշեցինք, և շատ-շատ կարևոր է նշելու, 1920-ի մայիս 11-ին Արմենիան Հայաստանի տարածքին հայկական պետության դե յուրե ճանաչել են հետքը, 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրվեցավ Հայության միջազգային դաշնակիրը, որում հետևանքով 1920 թվականի նոյեմբերի 22-ին նախագահ Ուդրովիլսոնը ստացնեց որոշումներ կատարվող նոր իրավարարի պատասխանատվությունը. Այստեղ շատ կարևոր է, որովհետև ուժերը կան, որ կուզեն բաժնվել Սևրի դաշնակիրը և իրավարար վճիրը, այս այստեղ պետք է նշենք, որ իրավարար վճիրը դաշնագիրը պետք ունի, որպեսի արդեն բոլոր գոմեր համաձայնություն ներգրավեն, մինչև որ արդեն նախագահ Ուդրովիլսոնը վերջականապես ստորագրեր իրավարար վճիրը. Մայիս 11-ին տեղի ունեցավ Արմենիան Հայաստանի ընդհանուր լուծում խորագիրով առցանց միջոցառումի 8-րդ նիստին. Մայիս 24-ին նշեցինք Արմենիան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի ձևավորման 9-րդ տարեդարձը, այստեղ ուզեմ հիշեցնել, որ կալ տարի 2023-ին բոլորս կնշենք 10-րդ տարեդարձը կարևոր ժամանակ կլինի, և անշուշտ մենք հատուկ ձրակիրը պիտի ներկայացնենք 10-րդ տարեդարձ նշելու համար։ Հունիսի 12-ին կազմակերպեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 2-րդ գումարման 7-րդ նստաշրջանը։ Հունիսի 16-ին պետական պատվիրակությունը մեկ շաբաթ շրջել է Արմենիան Հայաստանում, այստեղ շատ կարևոր ժամանակ անցանք, և մենք հանդիպեցինք Արմենիան Հայաստանի ներս մեր պատգամավորները, և միասին մենք տարբեր աշխատանքները և առաքելությունները կատարեցինք։ Ունիսին 24-ին նշեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետություն կողմեն Սևրի դաշնագրի վավերացելուց 6-րդ տարեդարձը։ Հուլիսի 12-ին մասնակցեցանք Միացյալ Հազգերու կազմակերպության մագում համագումարին բնիկ ժողովուրդներու իրավունքներուն վերաբերյալ։ Շատ կարևոր ժամանակ մնե, որովհետև հաստատեցինք այդ ժամանակը մեր ընդհանուր իրավական պատետը, որ կգտնվի այսօր մագի գայքում։ Օգոստոսի 4-ին նշեցինք Կիրիլյո անկախության հայտարարության 102-րդ տարեդարձը և Կիրիլյո հայերու ազգային խորհրդի վերահիմնադրման տարեդարձը։ Այստեղ այս շատ կարևոր է, որովհետև մենք հասկացանք, որ պետք է Կիրիլյո հայության իրավունքները պաշտպանել, և Կիրիլյո հայության իրավունքները պաշտպանելու համար պետք է անպայման ոտքի դնենք, ստեղծենք մեկ հատ ազգային խորհուրդը, հիմնավորելով ազգային խորհուրդը Կիրիլյո անկախության հայրենության հիման վրա։ Օգոստոսի 10-ին նշեցինք Սևրի դաշնագրի ստորագրության 102-րդ տարեդարձը։ Սեպտեմբերի 7-ին կազմակերպեցինք Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի 4-րդ ամառային համալսարանը։ Սեպտեմբերի 16-ին Արմենիան Հայաստանի կառավարության դիմաձե ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի անդամ երկիրներուն մենք անշուշտ աշխատանք արեցինք և դիմեցինք անվտանգության խորհուրդը ՄԱԳ-ի, ինչ որ կկատարվի Արցախի ներսի խնդիրներով։ Սեպտեմբերի 28-ին տեղի ունեցավ Արմենիան Հայաստանի մարտարվերները խորագիր գրող գիտաժողովի առաջին օրը։ Նոյեմբերի 2-ին դուրք մատուցեցինք բարոն Արդեն Չերեֆյանին, մեր բարոն Արդեն Չերեֆյանը, որ հեռացավ մեզ հիմնադիր է մեր ընդհանուր աշխատանքին, ադոր համար մենք իրեն դուրք մատուցենք։ Նոյեմբերի 15-ին նշեցինք Արևելքի լեգիոնի
Գոմեն Կիլիգյո ազատագրության տարեդարձը։ Նոյեմբերը 22-ին նշեցինք Լեոնիդ Ասկալյանի մեր ռամանատարի անմահության 80-րդ տարեդարձը և նշեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգի նախագահ Ուդրո Վիլսոնի հրավարար բժշկի 102-րդ տարեդարձը։ Այո, այդպես է, որ պարոն Ասկալյանի և իրավարար բժշկի ստորակության նույն օրն է և մենք օրը կնշենք, ամեն տարի կնշենք։ Անշուշտ մեր ռամանատարը միշտ գիշենք իրեն, գիշենք, որովհետև մենք գիտենք իշկանը ուժ տրավ ազատագրելու համար Արցախը և այդ ազատագրմանը մենք չկարողացանք, ասենք, ընդհանուր պատերազմեն, առաջին պատերազմեն հետո, անոնք, որ իշխանություն ունեցան, չկրցան պահպանել և պաշտպանել, ինչ որ մենք ազատագրեցինք 30 տարի առաջ։ Դեկտեմբերի 17-ին մեր ուղերձը Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի 18-րդ տարեդարձին առիթով։ Շատ կարևոր է, որովհետև այդքան ժամանակ ազգային խորհուրդը կարողացավ աշխատանքները տանել, պահպանել հիմնական իրավունքները, որ այդ հռչակագիր իման վրա, որ կատարվեցավ Շուշիում, և որ մինչև այսօրս օգնեց մեզի մեր ինքնավորոշման իրավունքը հայտարարելը աշխարհի դիմաց։ Եվ հաշվի առնելով, որ մեր ինքնավորոշման իրավունքը ընդունված է այսօր մագի կողմեն հայերու որպես բնիկ ազգ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանօրության համապատասխան Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը պետական մարմիներու քաղաքական և անվտանգության բաժինն է։ Եվ կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2-րդ գումարման 8-րդ նստաշրջանը։ Դող 2023 թվականը ըլլա արտար Արմենիան Հայաստանի իրավունքներու իրականացման տարի։ Միասին 2023 թվականին մեր ամենօրյա աշխատանքներուն զուգահեռ պիտի ունենանք կարևոր ընդդիմումներ, նաև պիտի կազմակերպենք Արմենիան Հայաստանի պետության ընդհանուր իրավիճակները։ Պետք է այստեղ նշենք, որ 2023-ը մեզի համար Լոզանի դաշնագրի 100-ամյակն է և շատ անգամ կտարածվի, որ Լոզանի դաշնագիրը գայնեցնեց Սևրի դաշնագիրին, այս իրականության ադբես չի, որովհետև մեկը մյուսին հետ կապ չունին, իսկականության կապ չունին, հավանական տեսանկյունին կապ չունին, և ագարակ մենք կգնանք նույնիսկ մինչև այսօր օրտակորձենք Լոզանի դաշնագիրը, մեր իրավունքները փնդացնելու, ուժեղացնելու Թուրքիո դիմաց և աշխարհի դիմաց։ Եվ անշուշտ մենք մի բացատրենք այս դարի ինչպես։ Դու դվեք, որ շնորհավորեմ հայրենիքի մեջ և հայրենիքեն դուրս ապրող մեր հայրենակիցներուն նոր դարին։ Այստեղ շատ-շատ կարևոր է, որովհետև լավ դեղյակեք հիմա մեր աշխատանքի արդյունքին մեկը այն է, որ հայրենիքի մեջ հայի ինքնություն զարգացմանը աշխատանքները կշարունակվեն, կզորացնեն, և անշուշտ մեր հայրենակիցներու թիվը կշատանա, որովհետև այդ զարտունքը արդեն մի քանի տարի առաջ սկսել է, և այսօր մենք ունենք բազմատիպ տեխնազուներ, որ պիտի մասնակցեն մեր ապակա խորհրդարանի ընդրությունները։ Գմախտեմ Արևմտյան Հայաստանի պաշտպանական ուժերուն, մինչև արևելքի հայերուն և հայր բնիկ ժողովուրդներուն և փոքրամասնություններուն, հույներուն, ասուրիներուն, եզդիներուն, արևիներուն և քյուրդերուն, ուժեղ դիմադրություն, մինչև խաղություն, շուտով նորեն կմիանանք մեր հայրենիքի վրա, այստեղ պետք է ըստակը լա, որ
Adașadancă, vor să se reîntasnă utădari araci, că șaunac vii, că șaunac vii voci haierii aranzin, e mijaut ne de araizin, polo, polo jaut ne de miasin, vorbesi, meng unenanc, e viraganasnenc, mer pitaganutiună, incipez vor iravucneră unic. Meng amenici, vorbesi, e bazar că s-a nierectă vagană, la vâzragan, e vragan, popohutiunerul dari, mer petagan amagarki, marminerul micioțov. Petagan amagarki, marminerul micioțov, gărășanage, vor menc, aestech ceng, mer amagark pohelu, gam codrelu, menc aestech în aremelia, asta ni petagan amagark, uje rasnelu, mar, mer amagarki vara mama padasana polor dzhvarutyunere vor gantsnink mer amagarki vara voyeve vnasperere menk mer komen atpes chek vdatsum anum vor atpes kmetadzen yergar chen manalu amagarki mech armenian astani anrabelutyan daravarutyan antamnero azgayin zhogovi padgamavornero yev artyergri haygagan garusnero că mahtem arciuna vetali. To ai tragan po pohutiuna, im cantisana, horcain e nertașna, corzeutian, iraganas neluamar. Inșpes mișt, menk uje gălang miasnagan, e ne badagalas, azgain, keraga, hântire luzelu, tășvarin janaparin. Evas megancam, că șoavorem polori, nordari e subgenunt, Եվ գծանգանամ քալիկ տարի, նորանոր աջողություններ, նպատակներու և երազանքներու իրականացում։ Մեկ մեր հազգը նորեն բայկարի մեջն է։ Բայց այս օրվան բայկարը մեր սերունդի բայկարն է, ոչ աջոր սերունդի։ Ուզեմ ասել, որ մեր ավատքով, սիրով, Եվ կիդարկսությամբ, իխ նույրուն որոշված բայկարը, պարկ մեր նախտիկներուն, գեծ է մեր հարգերի և սիրերի հազգը, գեծ է Արմենիան Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք ձեզ 2022 թվականի Արևմտյան Հայաստանի աշխատանքները շատ բովանդակային կերպով ներկայացնելու համար, ինչպես նաև շատ գեղեցիկ ուղերձի համար։ Մենք ևս ձեզ շնորհավորում ենք նոր տարվա կապակցությամբ և մաղթում, որ 2023 թվականի աշխատանքներն էլ ավելի արդյունավետ լինեն Արևմտյան Հայաստանի և բոլորիս համար։ Այո, ավելի արդյունավետ կլինեն, մարավան, որ ինչպես որ գիտեք, մենք կմտնենք Ընդրական արշավի մեջ, կնշանակե, որ մենք ունենանք 2023-ից վերջը նոր խորհրդարան, որ այդ նոր խորհրդարանը 5 տարվա համար գտնվա, այդօր համար գոչ կնեմ մեր բոլոր հայրենակիցներուն, ձեզի, բոլորին գոչ կնեմ, որ մասնակցեք, ներկայացնեք ձեր տեկնածությունները, եթե ուզեք պատգամավորել լակ, Եվ մասնակցեք մեր ընդրությունները, որովհետև մեզի համար աշխարհը իմաց, ցույց տալ, որ Արմենիան Հայաստանի հայությունը ոտքի է, և Արմենիան Հայաստանի հայությունը պատրաստ է ընդրել իր հավաքա խորհրդարանը, իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Շնորհակալություն։ Մենք ենք ձեզ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում ամփոփիչ ելույթով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը. Tá assistindo.